Բանակին ասում է իշխանությունը վերցրեք, նրանք անընդհատ բանակին կոչ են արել կռվել ոչ թե թուրքի դեմ, այլ կոչ են արել կռվել սեփական ժողովրդի դեմ։ Սա է տեղի ունեցել։ Հայաստանում ժողովրդի իշխանությունը չի թե ովքեր են բանակի եւ զինվորի հաշվին հարստացածները, այդ հրապարակներում հոխորտացողները, միլիոնավոր դոլարների դղյակատերերը, Էդու մասին են խոսում։ Էդում են մեղադրում դավաճանության մեջ։ Զինվորի հացը գողացողը եկել է զինվորի հաց տվողին, շոր տվողին, աշխատավարձ բարձրացնողին։ Դավաճանության մեջ է մեղադրում։ Բայց սա չի նշանակում, թե ես փորձում եմ իմ որևէ պարտավորություն կամ պատասխանատվություն դնել ուրիշի վրա։ Նրանք 2 տարի է մեզ մեղադրում են հող հանձնելու մեջ, բայց ընդամենը 2 օր առաջ կամ մի քանի օր առաջ մերժվածը հրապարակայինորեն ասում է որպես հպարտության նշան, որ ինքը համաձայնվել էր, դրանից առաջ էլ է ասել 7 շրջանները հանձնել Ադրբեջանին։ Բա որ դուք ամեն ինչ պայմանավորվել եք արդեն, կամ բանակցությունները տարել եք այնտեղ, որ խոստովանում եք հրապարակային, որ դա ընդունել եք այդ պայմանները։ Եվ համարում եք, որ դա լավ լուծում է։ Ինչ եք մեզ մեղադրում հող հանձնելու մեջ, բաց նամակներով հանդես գայեք, ասեք գնա ստորագրի այդ թուղթը։ Գնա ստորագրի այդ թուղթը, մենք բերել ենք խոստովանեք ժողովրդի առաջ, այս կետին ենք հանձնել, հասցրե, որ պետք է ամեն ինչ հանձնեիք։ Մեզ էլ ասեիք գնացեք այդ թուղթը ստորագրեք։ Մենք ասել ենք, որ մենք պատրաստվում ենք պաշտպանել մեր երկիրը, մեր արժանապատվությունը, մեր հայրենիքը։ Եվ մենք հենվել ենք մեր բանակի վրա, մենք հավատացել ենք մեր բանակին։ Եվ մենք այսօր էլ ենք հավատում մեր բանակին։ Եվ թույլ չի տա, ես համոզված եմ սպայական կազմը, զինվորները, զինվորների ծնողները, ժողովուրդը թույլ չի տա, որ բանակին ներքաշեն քաղաքական պրոցեսի մեջ։ Եվ իրավիճակի հանգուցալուծման մասին ես ինչ եմ մտածում։ Ի վերջո ժողովուրդը, մենք բոլորս ետ պատերազմական, այո եկեք խոստովանենք ստրեսի մեջ ենք։ Եվ ժողովուրդը հոգնել է այս շարունակական անկայունություններից։ Երկրում պետք է ժողովրդի իշխանությունը կասկածի տակ չդրվի։ Երկիրը բռնության, ապօրինության, սադրանքների, քաղաքացիական պատերազմի մեջ ներքաշելու բոլոր փորձերը պետք է խստորեն կասեցվեն ազգային անվտանգության ծառայության եւ ոստիկանության եւ ժողովրդի կողմից։ Բայց
Գիտեք ինչ, ես ուզում եմ ձեզ անկեղծ ասեմ, օրինակ ձեր մոտ հարց կծագի, օրինակ ես այդ պատերազմից հետո, օրինակ չեմ մտածել, որ պետք է հրաժարական տամ։ Տեսեք, չէ ես ուզում եմ ձեզ անկեղծ ասեմ, մտածել եմ, շատ եմ մտածել, բայց ես ասել եմ մի բան, ես իմ կամքով ինքնակամ չէ, որ դարձել եմ Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Ժողովուրդն է որոշել, որ ես պետք է դառնամ Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Եվ ժողովուրդը պետք է իմ հեռացման հարցը որոշի։ Եվ մենք որոշեցինք, որ առաջարկենք խորհրդարանական ուժերին անցկացնել արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Ինչի համար ենք դա ուզում անեինք։ Ուզում ենք, որպեսզի ժողովուրդը ի վերջո կրկին վերահաստատի իր իշխանությունը ոչ թե ինձ կամ մեզ ընտրելով, ում ուզում է ինքը ընտրի։ Դրանով վերահաստատի իր իշխանությունը։ Բայց 17 ուժերը եւ խորհրդարանական ուժերը մերժեցին մեր այդ առաջարկը, ասելով, որ ոչ, ժողովուրդը պետքա չորոշի, պետքա 17 կուսակցությունները կամ էլիտայի ներկայացուցիչները հավաքվեն եւ ժողովրդի փոխարեն որոշեն, ով պիտի լինի վարչապետ։ Մենք ասացինք, որ դա թույլ չենք տալու։ Եվ մենք այսօր ես 2 օր առաջ էլ հարցազրույցում ասացի, մենք մեր 2 ոտը մի կոշիկի մեջ չենք դնում, ասենք, հա, եւ մենք կարող ենք, այո, որոշել միանձնյա եւ գնալ ընտրություններ անելու։ Բայց այդ քաղաքական ուժերը ասում են, ես ինչ լավ ընտրություններ են նկանում։ 2000 ընտրական տեղամաս, այդ ընտրական տեղամասերում, այսպես ասած կներեք արտահայտությանս, դեբոշներ կանենք, Առիթից կօգտվենք ինչքան կարանք, այսինքն մենք ուզում ենք, որ այդ ընտրությունները լինի դառնա կայունության հիմք, որ փակենք այս թեման, ուղարկում եք ինձ ժողովուրդ ջան, ուղարկեք։ Չէ, ենթադրենք, չեք ուղարկում, մի ուղարկեք, բայց լուծենք այս հարցը։ Ի վերջո այնպես չի, որ հրաժարական է պահանջում։ Ով վերակենում հրաժարական է պահանջում։ Նորմալ է թող պահանջեն, բայց ինչ ժողովուրդն է ընտրել, թող ժողովուրդը իմ հրաժարականը պահանջի, ես գնամ իմ գործերին, թող ժողովուրդը ինձ դատապարտի, թող ժողովուրդը հրապարակում ինձ գնդակահարի։ Ժողովուրդ, օրու մեջ լուրեր են տա, ամսի 9-ից հիշում եք, վարչապետը փախնում է, վարչապետի ընտանիքը փախել է, վարչապետը ինքնաթիռը պատրաստել է, որ փախնի։ Ես այսօր իմ ընտանիքի բոլոր անդամներին, բուճուրներին, երևի Արփիից ու Շուշանից բացի, մյուսները այստեղ են։ Մենք չենք պատրաստվում, նույնիսկ ասում եմ, եթե ամենադաժան վճիռը մեր նկատմամբ կայացնեք, դուք դրա իրավունքը ունեք։ Անեն չի, որ մենք չենք սխալվել։ Բայց մեր ամենամեծ սխալը եղել այն, իմ ամենամեծ սխալը եղել այն, որ, այո, ճիշտ եք ասում, բայց ես ուզում եմ բացատրեմ նաև, ինչի է այդպես եղել, ոչ թե այն պատճառով, որ անխելք ենք եղել մենք, կամ ես անխելք ենք եղել, ժողովուրդ, մենք ես հրապարակում, երբ որ հեղափոխություն ենք արել, ասել ենք, որ դա պետք է լինի սիրո և համերաշխության հեղափոխություն, բայց տենց ենք ասել, և մենք բոլորին, ասել ենք բոլորը շանս պիտի ունենան, ոչ մեկի նկատմամբ վենդետա մենք չենք արել, բայց ով ոնց կարողացել է մեզ թիկունքից խփել է, դատավորները խփել են, պետական պաշտոնյաները խփել են, ով որտեղ կարողացել է մեզ խփել է, ով որտեղ կարողացել է մեզ կներեք արտահայտությանս պատնոշկա է արել, և պատերազմի ժամանակ էլ նրանք ամեն օր երազում էին մեր
Այսինքն մեր բոլորիս պարտությունը, որ ամսինին մտնեն այդ շենք եւ ժողովրդի իշխանությունը վերցնեն իրեն ձեռքը։ Մենք երազել ենք եւ ամեն ինչ արել ենք հաղթանակի համար, նրանք երազել են պարտության համար։ Որովհետեւ նրանք մտքում արդեն պարտվել էին, նրանք թղթի վրա արդեն պարտվել էին։ Դրա համար էլ մտնում էին զինվորների մեջ, ասում են, «Արես հողերը ծախած է, սաղ պայմանավորված է»։ Ինչ եք կռվում։ Անիմաստ է կռիվը, փախեք գլուխները ազատեք այստեղից։ Եվ նրանք փախտողներ եկան հրապարակ եւ գրոհեցին կառավարության շենքը։ Էս է ճշմարտությունը, ժողովուրդ։ Բայց իմ առաջարկելի ուժի մեջ է մնում։ Հիմա ես խորհրդարանական ընտրությունների հետ կապված, էլի խորհրդարանական ուժերին ասում եմ եւ բոլոր ուժերին եմ ասում։ Եկեք իրար հետ օրը, ժամը որոշենք։ Լավ, եկեք կոնսուլտացիաներ սկսենք այդ թեմայով։ Եկեք կոնսուլտացիաներ սկսենք այդ թեմայով։ Բայց հաջորդ քայլը զինված ուժերի հետ կապված այս իրավիճակը պետք է հանգուցալուծվի։ Ես այսօր հանրապետության նախագահի հետ հեռախոսազրույց եմ ունեցել։ Եվ ասել են, որ իմ կարծիքով ինքը պարզապես իմ ներկայացրած միջնորդությունը պետքա ստորագրի։ Եթե հանրապետության նախագահը այդ միջնորդությունը չի ստորագրում, այսինքն ինչ, միանում է պետական հեղաշրջմանը, շատ պարզ ընտրությունը։ Եվ երկրորդ ընտրությունը հետևյալն է։ Օնիկ Գասպարյանը, որին ես նշանակել եմ զինված ուժերի գլխավոր շտաբի պետ, որին ես շնորհել եմ գեներալ լեյտենանտի կոչում, որին ես շնորհել եմ իմ միջնորդությամբ գեներալ գնդապետի կոչում, որին ես պատերազմի ընթացքում վերաբերվել եմ 100% վստահությամբ։ Հիմա հետահայաց հասկանում եմ, որ շատ դրվագներում այդքան էլ ճիշտ չեն վերաբերվել, ճիշտ չեն վարվել, որ 100%-ով վստահությամբ են վերաբերվել։ Օնիկ Գասպարյանը ինքը թող ուղղակի դիմում գրի հրաժարական տակ գնա։ Այս ժողովրդին պետք չի անընդհատ ցնցումների ենթարկել։ Պետք չի, Օնիկ ջան։ Պետք չի։ Հետևյալն է, զինված ուժերը, նաև են մարդիկ, ովքեր ստորագրել են հայտարարությունը, զբաղվում են Հայաստանի սահմանների, մեր հայրենիքի սահմանների և տարածքային ամբողջականության պահպանմամբ զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանը հեռանում է կամ նախագահն է ստորագրում հրամանագիրը կամ ինքը ուղղակի հայտարարում է իր հրաժարականի մասին, որովհետև ինքը չի կարա բանակը հանի ժողովրդի դեմ, ես թույլ չեմ տա դեմ։ Եվ քաղաքական ուժերը գալիս են խորհրդակցությունների, եկեք, ինչ։ Շատ լավ, ժողովուրդ պետք է խորհրդակցություններ անել։ Այո, այսինքն դեմ եք ընտրություններին դուք ժողովուրդ։ Բա հիմա այս հարցը ոնց լուծենք, ուրիշ հրապարակում էլ մեր եղբայրները պահանջում են հրաժարական։ Դե կամ իրանք մեզ պետք է համոզեն կամ մենք իրանք, ախր սենց ոնց կլինի։ Ուրիշ ճանապարհ չկա։ Էդ էլ ասեմ, մենք Հայաստանում թշնամի չունենք, հակառակորդ չունենք։ Եկեք սա պայմանավորվենք, հա։ Բոլորը մեր եղբայրներն են ու քույրերն են։ Չի լինելու,
ոմանք ուզում են բախում հրահրեն, չի լինելու ոչ մի բախում, չի լինելու, ես այն հրապարակում հավաքված ժողովրդի ցավը տանեմ, ձեր ցավն էլ տանեմ, իրանց ցավն էլ տանեմ, իրանք ոչինչ թող ինձ համարեն դավաճան, ես իրանց Հայաստանը ժողովրդավարական երկիր է եւ ժողովրդի կամքը պետքա կատարվի։ Իշխանության փոփոխություն պետքա տեղի ունենա միայն ընտրությամբ, արտահերթ հերթական այդ արդեն ուրեմն իրար հետ կորոշենք։ Հիմա մեր ես այսօրվա ասելիքը ստեղից ուզում էի նաև ձեր անունից տայի այդ հրամանը, առաջինը զինված ուժերը, զինվորներ, սպաներ, գեներալներ, խնդրում եմ, հրամայում եմ, պահանջում եմ, ակնկալում եմ, զբաղվեք ձեր ծառայությամբ, այս կողմի վրա չնայեք հանկարծ, չնայեք, գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանը հեռանում է հրաժարականատը։ Ես որոշում եմ կայացրել։ Եվ այդ որոշումը պետքա կյանքի կոչվի։ Ուրիշ տարբերակ չկա։ Հաջորդը։ Ես բոլոր քաղաքական ուժերին կոչ եմ անում դադարեցնել բոլոր ակցիաները, դադարեցնել անհնազանդության բոլոր դրսևորումները, եկեք սկսենք խոսակցություն։ Հիմա ես ճիշտն ասած ուզում եմ ձեր անունից արտահերթ ընտրությունների այդ առաջարկը թարմացնել, շատ լավ, չեմ կարող ձեր կարծիքը, որովհետև տեն չի լինի, շարունակ հանրահավաք անեք, մենք էլ կանենք հանրահավաք։ Քաղաքական հայտարարությունների չափերը անցնեք կձերբակալենք, ուղղակի օրենքով։ Մենք ասում ենք, այսօր մենք հիմա իրար հետ, քաղաքով, և մեր կոչնա, հետևյալն ենք պայմանավորվում, շատ լավ, հետևյալն ենք պայմանավորվում, ուրեմն արտահերթ ընտրությունների թեման ձեր կոչով հանում ենք, և ես ակնկալում եմ, էլի եմ ասում, կամ Հանրապետության նախագահ ստորագրի գլխավոր շտաբի պետի ազատելու հրամանագիրը, կամ Օնիկ Գասպարյանը ինքը հայտարարի իր հրաժարականի մասին բանակը իր գործերով և քաղաքական ուժերի հետ նույնիսկ ամենասուր քննադատության ենթարկող քաղաքական ուժերի հետ ես կոնսուլտացիաներ կսկսեմ, թե ոնց ենք այս իրավիճակը հանգուցալուծում, իհարկե հաշվի առնելով ձեր կարծիքը։ Դուք չթողեցիք նախադասությունը ավարտեմ, չթողեցիք, չեմ ավարտում այդ նախադասությունը։ Եվ հետևաբար, մեր կամքը, մեր միասնությունը, մեր վճռականությունը, որ մենք ժողովրդի իշխանությունը, կոռումպացված ռեժիմին չենք զիջելու։ Եվ այո, թավիշին վերջ է դրվելու։ Ես գիտեի, որ դուք ամենաշատը հետ եք ուզում լսեք։ Գիտեի։ Բայց ինչ է նշանակում թավիշին վերջ դնել, դա նշանակում է օրինականության հաստատում, օրինականության միարժեք հաստատում։ Եվ այսօր ժողովուրդը ինչ է հավաքվել, որովհետև ժողովուրդը գիտի, որ այս պարտության պատճառը երկար տարիներ Հայաստանի Հանրապետությունը զինված ուժերը եւ ժողովրդին թալանացներն են։
Այսօր ինչ են իրանք էլ գիտեն, որ դա է հիմնական ժողովրդի պահանջը, ուզում են ներշնչեն, թե մենք էլ ենք կոռումպացված, թե մենք էլ ենք գող, մենք մեր ձեռները կկտրենք ժողովրդի կոպեկը չենք գողանա, ժողովրդի եւ հայրենիքի ունեցվածքը չենք գողանա, որովհետեւ դրանով մենք խաչ կքաշենք մեր գոյության իմաստի վրա ընդհանրապես, ուրեմն վերջ թավիշին։ Դե ուրեմն հիմա մենք մեր Դե ուրեմն մենք հիմա այս ակցիան շարունակում ենք հետևյալ կերպ։ Մենք իրար հետ քաղաքով Տիգրան Մեծով սենց երթի ենք գնում եւ վճռականությունն ամերից ցույց դնում, մենք նախ մեր բանակի կողքին կանգնած ենք եւ բանակն է մեր կողքին է կանգնած։ Երկրորդը, ժողովուրդը գիտի մենք ինչու ենք պարտվել։ Եվ ժողովուրդը այսօր մի ակնկալիք ունի։ Եվ ես ուզում եմ բոլորիցը ներողություն խնդրել, որ այդ ակնկալիքը չեմ իրականացրել, որ անընդհատ ասում ենք վերջ թավիշին չենք անում, բայց այսօրվա մեր ակցիան եկավ հասավ այդտեղ, ուրեմն հիմա վերջ թավիշին, այսօրվանից վերջ թավիշին։ Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, սիրում եմ բոլորին, հպարտանում եմ բոլորովը, դուխով, վերջ թավիշին, ժողովրդին թալանածները, այլևս վերադառնալու ճանապարհ եւ հնարավորություն չունեն։ Սիրում եմ բոլորին, հպարտանում եմ բոլորովին եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ եւ փառք մեր ընկած զինվորներին, մեր խոնարհումը բոլոր ընտանիքների առաջ։ Հույս ունեմ նրանք մեզ կներեն, բայց որպեսզի նրանք մեզ ներեն, նրանք ուզում են, որ Հայաստանը լինի այնպիսի հայրենիք, որ մեր երեխաների, զավակների արյունը իզուր չհամարվի եւ մենք պարտավոր ենք այդ պատգամը կատարել։ Եվ ուրեմն կեցցե ազատությունը, կեցցե Հայաստանի Հանրապետությունը, կեցցե Արցախը, կեցցենք մենք եւ մեր երեխաները, որ պիտի ապրենք հզոր, ուժեղ, դուխով, հպարտ Հայաստանում։ Շնորհակալ եմ։ Գամ երթի ենք գնում, երթ։